Ներմուծման արգելք ինչպեսի ազդեցություն ունեցավ հատկապես արդյունաբերական ապրանքների առաջարկով զբաղվող ընկերությունների վրա եւ ինչպեսի տեսականի էր այդ ընթացքում վաճառվում սպառողներին։ Առաջարկով զբաղվող մարդկանց խոսքով պատերազմից հետո մարդիկ ավելի շատ ուշադրություն են դարձնում հայկական արտադրանքին, երբեմն թերահավատության վերաբերվում, որտեղ հական արտադրանքը կարող է այդպես պահանջարկ ունենալ։ Պատերազմից հետո մարդիկ սկսեցին ուշադրություն դարձնել հայկականին։ Մենք նույն տեսականիները միշտ ունեցել ենք։ Մարդկանց ցույց տալու համար, որ սա արտադրված է Հայաստանում, մենք մտածել ենք այսպիսի տարբերակներ, եւ մարդիկ նախընտրում են, ինձ թվում է արդեն սկսել են նախընտրել հայկականը։ Նույնիսկ երբեմն լինում են հաճախորդներ, որ գալիս են հարցնում են հայկական է թե ոչ, եթե հայկական չի լինում, նրանք չեն նախընտրում։ Որպես այլընտրանք սպառողներին առաջարկվում էր նաև ռուսական ապրանք, սակայն թուրքական ապրանքների պահանջարկը չի նվազել։ Ճանապարհներ երբ որ փակերներ ուզում ենք ապնացել, օգտվում ենք Ռուսաստանից, բայց այս պահին արդեն նորից Թուրքիան անում ենք։ Ամիսը մեկ անգամ մենք ստանում ենք ապրանք, եթե չսպառվի, ոնց կարա ստանաս։ Թուրքական ծագման ապրանքների ներկրման արգելքի հանման նկատմամբ հանրային վերաբերմունքը կապված է հայ-թուրքական հարաբերությունների հետ։ Ցանկացած հասարակություն, որպեսզի կարողանա զարգանալ, նա պետք է բաց լինի, պետք է համագործակցի ոչ միայն հարևանների հետ, այլ աշխարհի հետ։ Մեր դիվանագիտությունը պետք է կարողանա այնպիսի հնարներ կիրառել, որպեսզի բացասական ազդեցությունը մեր հասարակության վրա նվազ լինի։ Մենք պետք է կարողանանք այստեղ նույնպես օգուտ քաղել և զարգացնել մեր տնտեսությունը։ Թուրքագետ Մհեր Քումունցը նշում է, որ տնտեսական հարաբերությունների հաստատման համար պետք է հստակ լինի, թե ինչ է հնարավոր ակնկալել տվյալ երկրից։ Դա կլինի Թուրքիա, թե մեկ այլ հարևան երկիր։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման, զարգացման կենտրոնում ինչն է մեզ համար շահավետը եւ կարեւորը, ինչը պետք է բերենք, որ մեր տնտեսությունը զարգանա։ Կարծում եմ Հայաստանը պետք է ճիշտ հայացք նետի դեպի Պարսկաստան, որովհետեւ Պարսկաստանը որպես պետություն, չնայած նաեւ հավական երկար ժամանակ մեկուսացված էր աշխարհից, նպատակների մեջ էր գտնվում, բայց որպես պետություն կարող է որոշակի դրական ազդեցություն թողնել Հայաստանի տնտեսության վրա։ Պատմաբան Գրիշա Հարությունյանի համոզմամբ դիվանագիտական հարաբերությունների հաստատումն ու հատկապես սահմանների բացումը պետք է ունենան սահմանված չափորոշիչներ, եւ այն չպետք է լինի ազգային շահի հաշվին։ Եթե այդ հարաբերությունները կառուցվեն նորմալ, ուրեմն միջազգային հարաբերություններին հատուկ սկզբունքներով, չափանիշներով, այլ ոչ թե մեր ազգային ինքնության, մեր արժանապատվության, մեր ազգային պետական շահերի հաշվին, նորմալ ընդունելի երևույթ է, բայց եթե հակառակ պրոցեսը պետք է տեղ ունենա, բնականաբար մեր ցանկացած նորմալ մարդու մեջ դա կարող անհանգստություն առաջ բերել։ Առևտրային գործունեություն ծավալող բազմաթիվ քաղաքացիներ ոչ միայն պատրաստի հագուստ են ներկրում, այլև որոշակի հումք՝ տեղում տարբեր արտադրություններ կազմակերպելու համար։ Հեղինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+